Ես ուզում եմ ձեզ պատմել Անժելայի մասին։ Ոչ թե պարզապես տատիկի, այլ Անժելայի մասին։ Նա ընտանիքի հանգիստ հենասյունն է, տան սիրտը։ Քեյ աշխարհը շտապում է, նա չի շտապում։ Նա նայում է քո աչքերին։ Նա ժպտում է իր ողջ դեմքով և հանկարծ դու հիշում ես շնչել։ Ես առաջին անգամ Անժելային հանդիպեցի իր խոհանոցի սեղանի մոտ։ Արևի լույսը նրա ուսերին էր, իսկ տաք թեյնիկը շնչում էր վառարանի վրա։ Նրա ձեռքերն կնճռոտ, կայուն, բարի, շարժվում էին մի խաղաղությամբ, որին ես տարիներ շարունակ հետապնդում էի։ Նա ասաց. «Նստիր, կեր»։ Եվ այդ մեկ բառով ես ինձ ողջունված զգացի։ Նա ինձ սովորեցրեց, որ հարգանքը սկսվում է փոքր բաներից։ Դա այն է, թե ինչպես ես ափս է դնում մեկի առջև։ Ինչպես լսում, առանց ժամանակը ստուգելու, ինչպես ես անունն ասում օրհնանքի պես։ Երբ Անժելան ուտելիք է պատրաստում, պատմությունները բարձրանում են գոլորշու հետ։ Լավաշը բարակ է ձգված։